Լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքներ շարունակում թարմուղեղով հաղորդաշարը տաղավարում Գարեգին Խումարյանն է եւ իմ հյուրն այս առավոտ Անդրեաս Ղուկասյանն է Ոտքի Հայաստան նախաձեռնությունից։ Խոսում ենք Խորենացի փողոցում տեղի ունեցող իրադարձությունների, սոցիալ-քաղաքական նախադրյալների մասին Անդրեաս Ղուկասյանը անմիջական պատճառահետևանքային կապ է տեսնում Ղարաբաղի շուրջ ընթացող պրոցեսների վերաբերյալ, մասնավորապես տարածքային զիջումներ ենթադրող պրոցեսի հետ կապված։ Անդրեաս, եկեք այս տրամաբանությունը շարունակենք։ Ես հիշում եմ, մի անգամ տարիներ առաջ սրճարանում դուք հետևյալ բանը ասացիք։ Ասացիք, որ մեր բոլոր իշխանությունները վերջին տարիների, այսինքն անկախ Հայաստանի, եղել են ոչ այդքան ընտրված մեր կողմից, որքան նշանակված գերտերությունների կոնսենսուսով ճակերտների մեջ զոնան նայելու համար։ Ձեզ դա մի քանի տարի առաջ էր, փոխվել է ինչ-որ բան ձեր ընկալման մեջ, թե դուք այդպես եք մտածում։ Ոչ, ի սկզբանե Հայաստանի անկախությունը ճանաչման պահին տեղի ունեցավ Արցախի համար ոչ բարենպաստ որոշում։ Խոսքը նրա մասին է, որ անմիջական խորհրդային միության փլուզումից հետո դրան հետևեց նախկին հանրապետությունների կողմից միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման ակտը, փոխադարձ սահմանների ճանաչման ակտը եւ այլն, եւ այդպես ճանաչվեցին մեր նոր ստեղծված պետությունները պոստսովետական տարածքում, եւ դա ոչ բարենպաստ վիճակ էր Արցախի համար։ Ես գտնում եմ, որ Հայաստանի պարագայով նույնիսկ դավադրական քայլ էր Հայաստանի կողմից Արցախի նկատմամբ, դրա վերաբերյալ բացադրություններ տվեց Լևոն Տեր-Պետրոսյանը հետագայում եւ այլն, բայց դա դարձավ ծանր ժառանգություն։ Եվ Հայաստանի նախագահ առհասարակ իր գլխավոր քաղաքական խնդիրները այս տարիների ընթացքում եղել է հայ-թուրքական և հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումը, և ի սկզբանե այդ ժառանգությունը, որը որ առաջացավ, դարձավ այն, ոնց ասեմ, մի պրոբլեմը, որը որ մեկը մյուսին փոխանցում էին այս տարիների ընթացքում։ Եվ Ռոբերտ Քոչարյանը եկավ իշխանության հստակ խոստումներով և պատրաստակամության համաձայնություն տալ այն տարիներին ներկայացվող առաջարկներին, հիմա դրա մասին չեմ խոսում, բայց 98 թվականի Մինսկի խմբի առաջարկը եղել է ֆեդերատիվ Ադրբեջանի ստեղծում, և այդ առաջարկը մերժվել է Ադրբեջանի կողմից։ Ռոբերտ Քոչարյանը դարձավ նախագահ, չեմ ասում ընտրվեց, դարձավ, և իր նախընտրական խոստումը ճակերտավոր գերտերությունների առաջ անմիջական կատարվեց, տեղի ունեցան մեզ մոտ այն ժամանակ ներքին բախումներ օկտեմբերի 27, և իհայտ եկավ նոր առաջադրանք, քյուեստ, տարածքային փոխանակումներ, և նույնպես Գոբլի պլան եւ այլ, հա, Ռոբերտ Քոչարյանի ստորագրությունը, այնտեղ շատ Տոմ Դեվալդը շատ լավ գրել, ասում է, այդ ժամանակ Գոբլի պլանը քննարկելիս կես տարվա ընթացքում 5 անգամ գրեթե Հայր Ալիևի հետ հանդիպեցին, եթե իշմիկ սադարակում էին հանդիպում այստեղ, ու ասպեք չէին էին հասկանում խանդավառությունը, բայց պետք չի մոռանալ, որ ոչ այդքան Հայաստանի և Ադրբեջանի նախագահներն էին հանդիպում, որքան Ղարաբաղցի Նախիջևանցու հետ, այսինքն Գոբլի պլանը այդ տեսանկյունից էլ հետաքրքիր։ Անդրեաս, ինձ գիտեք ինչն է հետաքրքիր, որևէ կերպ չեմ կարող այդ հարցին ինքս ինձ պատասխանել, մի փոքր Ադրբեջանի մասին խոսենք։ Հիմա Կազանյան սկզբունքներով, Մադրիդյան վերջին օրակարգում եղած փաստաթղթերով թուրքերին առաջարկվում է հենց այնպես, առանց որևէ կրակոցի, իրենց պահանջած տարածքի կեսը։ Ես հիմա մեր վրա եմ վերջ, երկու երրորդ, ինչի իրենք չեն ստորագրում դա, եթե մեր կողմը կարծես թե պատրաստակամություն է հայտնում, իսկ հետո այն մնացածը արդեն ռազմավարական դիրքերը բարելաված վիճակում մի շաբաթում կուլ չեն տա, ինչի չի վերցնում Ալիևը, այն ինչ իրեն առաջարկում է այս տարիների ընթացքում, թերի տպավորություն առաջացավ մեր հանրության մոտ, որ առհասարակ Ալիևը այն տղանա, որ ինչ ուզում անում է, և երբ ուզում կրակում է, երբ ուզում խաղաղություն է հաստատում, դա իհարկե արդյունք է մի քաղաքական
ոչ կանոն միջազգային իրավունքով չնախատեսված իրավիճակ է դա մեկ, եւ երկրորդը դա արեստական ստեղծված քաղաքական մոդելը։ Իրականում չկա մոլորակի վրա ինչ-որ մի պետության ղեկավար, որը որ կարա երբուզի կրակի, երբուզի խաղաղություն հաստատի եւ այլն, որովհետեւ այդ ամենը ունեն հետևանքներ։ Տեսնում ենք, որ Ալիևի համար հետևանքներ չկան։ Գործոնը, որի հաշվին դա արվում էր, սպասարկվում էր այդ վիճակը, դա եղել է Հայաստանի նախագահ։ Հայաստանն է այդ ծառայությունը մատուցել, այդ մոդելի մեջ այդ դերակատարությունը կատարել, որ այսքան տարիների ընթացքում Ադրբեջանը չի ենթարկվել պատասխանատվության, եւ միջազգային հանրությունը սկսեց այլ ճանապարհներ որոնել Ադրբեջանին պատասխանատվության բերելու, կոռուպցիոն գործարքները բացահայտելու միջոցով, մարդու իրավունքների խախտման այդ հետ կապված սանկցիաների միջոցով եւ այլն։ Եվ այս մոդելի իհարկե էությունը էապես փոխկապակցված է Ռուսաստանի շահերի հետ։ Լեռնային Հարաբաղի խնդիրը իհարկե այդպիսի գործիքներից մեկն է։ Չկարգավորված վիճակը, ստատուս կվոն մինչև այսօր թույլ էր տալիս Ռուսաստանին ազդեցություն ունենալ և Հայաստանի, և Ադրբեջանի վրա, գլխավորապես Ադրբեջանի վրա, որովհետև մեր տարածաշրջանում Ադրբեջանը ունի ռազմավարական դիրք, ռեսուրսներ, էներգետիկ եւ կրվախնձորի։ Ես ճիշտ եմ հասկանում, որ ըստ ձեզ Ալիևի վրա կան այնպիսի լծակներ, որ նա ուղղակի չի կարող ընդունել այն, ինչը իրեն առանց պատերազմի նույն Ռուսաստանը միջնորդները առաջարկում են՝ Աղդամ, Օբատլի եւ այլն եւ այլն։ Երբևիցե իրենք չեն ունեցել խնդիր այդ տարածքների հետ կապված, որովհետև Հայաստանը երբեք չի վիճարկել այդ տարածքները։ Չէ, բայց իրեն կազանի սկզբունքներով ասում են, արքեզ առանց կրակելու, ինքը ասում է, չէ, համաձայն չեմ, ինչի համաձայն չի։ 1994 թվականին Հայաստանի պաշտոնական դիրքը հետևյալն է. Լեզուս պապանձվի, երբեք չէի մտածում, որ դա բարձրաձայն կարտասում։ Վեճի առակա հանդիսանում է լղիմի տարածքը, մնացած տարածքները անվիճելի են, այսինքն Հայաստանի դիրքորոշումը 1994 թվականից և առ այսօր, 93 թվականից ներողություն, երբ որ մենք ազատագրեցինք այդ տարածքները, արդեն այդ ժամանակ այդ բոլոր Մայքի բանաձևերը, որոնց մասին ասում են, ընդունվել են Հայաստանի համաձայնությամբ, Հայաստանը դրա դեմ չի առարկել։ Ուզում եմ ասեմ, խնդիրը, որը որ այսօր կա, հետևյալն է. ինչպես փոխել Հայաստանի դիրքը, որ անվիճելի դադարի վեճի առարկա լինել լղիմի տարածքը, այսպես կոչված կարգավիճակի հարցը, եւ վիճելի դառնան մյուս տարածքները, դրա ճանապարհը անկախության ճանաչումն է։ Այսինքն Հայաստանը 94 թվականից չի կատարում այդ քայլը որպես փողզիչում, դա հիմա այդպես սկսել են ասել, տարբեր բաներ էին դիտարկում, եւ դրանով սպասարկում է եւ Ռուսաստանի եւ Ադրբեջանի շահերը այդ իրավիճակից փորձելով իր համար քաղել ինչ-որ դրական դիվիդենդներ։ Սա է եղել մինչև օրս քաղաքական գլխավոր, ոնց որ ասած, ռեսուրսը, փիլիսոփայությունը, այդ կոմպլիմենտարիզմը եւ այլն, այլն, էլի։ Մենք ամեն դեպքում գիտենք, որ աշխարհում բոլոր քաղաքական սահմանները մեծ ամասնությունը գծվում են այնտեղով, որտեղ որ տվյալ երկրի զինվորի սապոգն է կանգնած։ Հիմա եկեք բանակցային, եւ այդպես էլ կա, տեսեք, որտեղ որ Արցախի զինվորի սապոգն է կանգնած, այնտեղ էլ պիտի լինի սահմանը։ Բայց եթե հիմա Ադրբեջանին, Ալիևին առաջարկում են, ասում են, եղբայր, մենք կարողացել ենք համոզել հայերին, որ այդ սապոգը մի քիչ հետ գնա։ Մի քիչ ուշադիր հետևեք։ Ես փորձում եմ մտքի տել հայտարարություններին։ Ալիևը դեմ է, որ Արցախը դառնա անկախ պետություն։ Իհարկե դեմ է, բայց երբեք իրենք դեմ չեն եղել, որ լղիմը Լաչինի նրբանցքով միանա Հայաստանին։ Այսինքն կա երկու մոդել, եթե Հայաստանի համար, հայ ժողովրդի համար իղ զկայանում է ձևակերպած այնպես, որ մենք ուզում ենք, որ լղիմը, չէ, ինչպես 88 թվականին ներկայացված էր, միանա Հայաստանին, ապա միջազգային հանրության մոդելը հետևյալն է. Պիտի անցկացվի հանրակվե այդ հարցը
դրվի Արցախի հանրության արչև ինքը կայացնի իր որոշումը, մնացյալ տարածքները, որոնք որ լղիմը չեն, վերադարձվեն Ադրբեջանին, որովհետև Հայաստանը չի կարող որպես միջազգային իրավունքի սուբյեկտ, ինքը ուշտված է այդ պարտավորությունով, որ որևէ ուժով գրաված բան չի կարող ճանաչել օրինական։ Եվ խնդրի հանգուցալուծումը լինում է այդ դեպքում այսպես. Միանում է Արցախը Հայաստանին առանց այդ տարածքների, Արցախը Հայաստանին առանց այդ տարածքների, դառնում է ԵՏՄ, պաստորեն տարածքի անդամ դառնում է ՀԱՊԿ-ի, պաշտպանության տակ գտնվող տարածքի անդամ եւ այլն, եւ այլն, այդտեղ ինչ որ որոշակի քաղաքական միգուցե եւ գործոններ կան, ես միշտ փորձում եմ իմ օպոնենտների ոնց որ ասած տրամաբանությանը մոտենալ ողջամիտ բանով, հասկանալ իրենց ինչն է շարժարիտ, էլի, որ իրենք սապոն առաջ են քաշում, այն ինչ որ սեղանին դրված է, սա է։ Եթե Հայաստանը ճանաչում է Արցախի անկախությունը, ապա սահմանն այնտեղ է, որտեղ կա։ Չէ, բոլորը ընդունում են, որ պիտի լինի կապ Արցախի եւ Հայաստանի միջեւ։ Դուրս է, իհարկե ընդունում են։ Իսկ ինչի՞ չպիտի լինի կապ Արցախի եւ Իրանի միջեւ։ Եթե Արցախը անկախ պետություն է, այդ խնդիրը արդիական է։ Եթե խոսքը գնում է Արցախի միանալուն Հայաստանին, բնական է, որ կապը Արցախի եւ Հայաստանի միջեւ բավարար լուծում։ Շատ հետաքրքիր վերլուծություն է, Անդրեաս, ես հուսով եմ, որ մենք առիթ դեռ կունենանք հենց այս մասին խոսելու մեր եթերում։ Վերադառնալով նրան, թե ինչի մասին մենք առասարակ սկսեցինք խոսել, ձեր կարծիքով, եթե Հայաստանի Հանրապետության նախագահը անտարընթերցելի միանշանակ կլինի հայտարարություն կամ կոմունիկացիայի այլ ձև, երաշխավորի, չգիտեմ, թուղթ գրի կամ որևէ ընդունելի ձևով, երաշխավորի ազատագրված տարածքների անձեռնամխելիությունը, այսինքն Եղած Ղարաբաղի անձեռնամխելիությունը, մենք քաղաքական իրավիճակի փոփոխություն կունենանք, թե չէ։ Իրավիճակին եկեք բաց աչքերով նայենք, ապստամբների համար Սերժ Սարգսյանը ոչ թե նախագահ է, այլ նախագահի պաշտոնը յուրացրած մարդ, այսինքն ծանրագույն հանցագործություն կատարած անձ։ Սուբյեկտավորման հարց կա, Հայաստանը կոմպետենտ չի որևէ նմանատիպ երաշխիքներ տալ, որովհետև դա բացարձակապես Արցախի ինքնիշխանությանը վերաբերող հարց է։ Հայաստանը կարող է միջազգային հանրության առջև վերցնի ստանձի իրավրա պարտավորություն ապահովել Արցախի անվտանգությունը, եւ ոչ թե խոսքերով, ինչպես որ հիմա է, այլ ամրագրված իրավական պայմանագրով, բայց դրա համար անհրաժեշտ է բնականաբար Արցախի Հանրապետության ճանաչումը, եւ այս բոլոր խնդիրները իրենք հիմա սրվել են, ինչու, որովհետեւ ժամանակացույցը հանգուցալուծման միջազգային հանրության կողմից սահմանված, այսինքն ճնշել են Ալիևին, սպառնացել են սանկցիաներով, Ալիևը ստիպված է եղել Մոսկվային ասել, որ ինքը այս ու հետ էլ չի կարող այս խնդիրը սաբոտաժի ենթարկելով հետաձգել, եւ առաջացավ խնդիր, որ դե ուրեմն պետք է արդեն անցնել երկրորդ փուլ, որտեղ որ դիսկոմֆորտը առաջացավ հայկական կողմի համար, եւ այդ դիսկոմֆորտի մեջ հանրության մոտ տեղի ունեցավ այդ ինչը, որ նկարագրեցի, ինչու, որովհետեւ եթե անկեղծ էր Սարգսյանը, երբ որ վերցնում էր իր վրա պարտավորություններ արտաքին ուժերի առջև, ուրեմն ինքը պիտի այս տարիների ընթացքում մարդկանց բացադրել, համոզել, քարոզել, որ դա ճիշտ է։ Ինքը հակառակը ասում էր, որ այս բանակցությունները դա ֆիկցիա է, սուտ գործընթաց է, եւ այլ եղանակներով էր փորձում ստեղծել իր անձնական իշխանության մոդելը։ Եվ տեսեք, ապստամբությունը սկսեց ժամեր անց այդ Արցախում հանդիպումներից հետո, մի քանի ժամ անց, այսինքն ես նույնիսկ կարող եմ այսպես ասել, երբ որ ավարտվեցին այդ քննարկումները, որոշումը ապստամբության մասին հավանաբար կայացվեց այդ պահին կամ այդ քննարկումների ընթացքում, որովհետև եթե դա այդ արագությամբ չլիներ, բնականաբար ազգային անվտանգության եւ այլ մարմինները իրենք կարձագանքեն եւ կանխեին, որովհետև բոլոր նրանք, ում մենք այսօր այնտեղ տեսնում ենք, շատերը նրանցից գտնվում են իրավապահ մարմինների հսկողության տակ,
Եվ այդքան միանշանակ չի ինձ համար այս իրավիճակ, այն առումով, որ ասել, որ սա սասնածրեր խումբն է ընդամենը 15, 20, 30 կամ քանի հոգի, և սա էլ մնացած պետական, այսպես ասած, մեքենան է, որը որ իրենց դեմ մարտնչում է։ Սա պետական չկնաժամ է, լուրջ չկնաժամ է, որովհետև ինքը շոշափում է բազմաթիվ մարդկանց շահերը, ինքը շոշափում է մեր երկրի համար կարևորագույն հարցերը, դա ունի իր բազմաթիվ կողմերը, մեխ է ամեն ինչի միավորողը, սասնա ծրեր խումբն են։ Անդրեաս, շատ շնորհակալ եմ տաղավար գալու համար, շնորհակալություն հետաքրքիր զրույցի և վերլուծությունների համար, հարգելի ռադիո լսողներ, մնացեք մեզ հետ։ Շնորհակալություն։